Օկտեմբերի 29-ին Ոստիկանության Երեբունու բաժնի անջափաստների գործերով եւ Ընտանեկում բռնության քննարկող Երման բաժանմունքի ցարայողները հավաստի տեղեկություն ստացան, որ Աթոյան փողոցի բնակիչներից մեկը հողամասում ապօրինի զենք-զինամթերք է թաքցրել։ Նույն օրը տարածքային քնչական մարմնում նախաձեռնված քրեական վարույթ։ Ոստիկանության Երեբունու բաժնի եւ տարածքային քնչական մարմնի ցարայողներն աիցել են Աթոյան փողոց։ Տեղեկությունները հաստատվեցին, իրավապահները հայտնաբերեցին գործարանային համարով գալաշնիկովի 62 մմ mm դրամաչափի 171 փամփուշտով։ Զինգ-զիրամու թերքը թաղված էր հողամասում։ Տանտերը ձերփակալվել ու տեղափոխվել է բաժին։ Նրա խոզարկությամբ է հայտնաբերվել է թմբրամիջոցի նմանվող դեղնականաշավուն զանգված։ Նշանակվել են փորձակնություններ, կատարվում են ախտանոցություն։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հոկտեմբերի 26-ի երեկոյան Սևան բժշկական կենտրոնը տեղափոխվել 51-ամյա մի տղամարդ։ Ծովագյուղում բնակվող տղամարդը մտահոգվել էր ворովայինի ցակած վերք, նրան դանակահարել էին։ Ահազանգը փոխանցվեց ոստիկանության Սևանի բաժին, որտեղից բուժհաստատություն մեկնաց օպերատիվ խումբը՝ ըստ որ տղամարդը իվանդանոց է տեղափոխել Սևան քաղաքի Նաիրյան փողոցի թիվ 149-ի շենքի մոտ։ Այս հարցը ողնեց զինվապահների տեղում իրականացած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում, արդյունք Կամյատը գામարթուն դանակարել է հենց նայрян փողոցում բնակվող 18-ամյա երիտասարդ։ Բացատրական աշխատանքից հետո դեպքի հաջորդ օրը երիտասարդը ներգացավ Սևանի բաժին՝ մերելով հանցագործության ցորտիկ դանակը։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ կատարվող նախաքննություն։ Հոկտեմբերի 30-ին առավոտյան ժամը 10-ին ոստիկանության Զվարթնոց ոստանավկանի գծային բաժին դիմեց 55-ամյա մի տղամարդ, որ ցանապարելիս ինչ-ինչ անգամանքներում կորել էր դրամապանակը, մեջը 4500 դոլար։ Նա վստահեր, որ կատարվել է գողություն։ Բաժնի քրեական հետախուզների շտաբ ձեռնարկեցին անհրաժեշտ միջոցառումներ եւ հաջողվեց اراք Բարզել, որ գողությունը կարող է կատարվել նայրա քայակի բնակիչ 46-ամյա մի տղամարդ։ Ահա զանգից 1.5 ժամ անց Երևանի Երզնկյան փողոցում նա հայտնաբերվեց ձերփակալվեց ու տեղափոխվեց գծային բաժին։ Արագ գործելու արդյունքում գողոնը հայտնաբերվեց։ Տղամարդը ներկայացվել է նախաքննական մարմնին, հանգամանքները բարձվում են։ Արաբկիրում ծառայություն իրականացրած բարեկները հոկտեմբերի 30-ին ու 31-ին Ապոյնի թմրաշերժանարության երկու դեպք են բացահայտել։ Մասնավորապես բարեկային ծառայության Երևանի գնդի առաջին գումարտակի երկրորդ վածտի ոստիկանները հոկտեմբերի 30-ի երեկոյան ղափանցյան փողոցում zerpakalel եւ bajin en tegaphokhel 24-ամյա Մի երիտասարդի, որը Երևանի բնակիչ է։ Նրա խոզարկությամբ հայտնաբերվել է դեղնականաչավուն զանգված 76 գրամից ավելի քաշով նախնական տվյալներով մարիհուանա, ինչպես եւ գախնի փականով Իսկ հոկտեմբերի 31-ին Փարիզական ճանապարհի Երևանի գնդի 4-րդ գումարտակի 2-րդ վաշտի ճարայողներն Արապգիրի Արամ Խաչատրյան փողոցում ձերբակալել են Երևանի բնակիչ 28 հայամի երիտասարդի, նաև ցեղափոխվել է բաժին ու խուզարկվել։ Հայտնաբերվել են մարիուխանայի նմանվող զանգվածներով 4.4 գրամից ավելի քաշով եւ կաթուցիչներ։ Երկու դեպքով էլ կատարվում են ախանություն հանգամանքները բարձվում են։ Վարշապատի քրիական հետախույզները հոկտեմբերի 28-ին ստացել են օպերատիվ ծառայություն, որը Արմավիրի մարզի Արաքս գյուղի մի բնակիչ աջացնում է կանեփ եւ տանը ողում թմրանյութ։ Տեղեկությունը ստուգվելու հաստատվեց։ Տղամարդու տնամեր ցողամասում հայտնաբերվել է կանեփի 55 բույս, 5 պարկ լցված դեղնականաչավուն զանգվածներով, որոնց ընդհանուր քաշը կազմեց մոտ 17 կիլոգրամ։ Այլումինե տարայով ծերմերն էլ կշռորվեցին մոտ 1 կիլոգրամ 800 գրամ։ Բացի այդ, տանտերը տնից ներկայացրեց ապակ քան 1 կիլոգրամ դեղնականաչաբուն զանգվածով։ Ըստ նրա կանեփնիկն է ցանելու մշակել, կանեփի սերմերն էլ իրենն են։ Դեղնականաչաբուն զանգվածնել Մարիոանա է։ Դեպքի վերաբերյալ կազմված փաստաթղթերը ոստիկանությունից ու ու ուղարկվել են Վաղարշապատի քնչական բաժին։ Հանգամանքները նախաքննությամբ པարզվում են։ Արաթի մարզային քնչական վարչությունում շրջանառությունն արգելված թմրամիջոցներ՝ հոկեմետ խիստ ներգործող կամ տունավոր նյութեր պարունակող բույսեր ցանելու կամ աճեցնելու հատկանիշերով նախաձեռնված քրեական վարույթի շրջանակերում քնչական մարմնի եւ ոստիկանության արտաշատի բաժնի ցարայողները դատանի որոշཔամբ խուզարկություն են կատարել երկու բնակարանում միտեղից հայտնաբերվել է 마րիխուանայի նման զանգված 80 գրամից ավելի քաշով միուսից դարձյալ 마րիխուանայի նման զանգված այս դեպքում 15 գրամից ավելի քաշ Դրանք արգրավել են հանգամանքները նախաքաննության պարզվում են։ Ճանոցում Յենթադրիալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճռով։